Բարև ձեզ, Շանթ եթերում հեռուստատեսային 20 տարի անց շարքն է։ Հիմա շատ պարզ ու բնական հարց է առաջանում, թե ինչով է պայմանավորված մեր այս բարձր տրամադրությունը, եթե խոսքը 20 տարի անց շարքի մասին է, եթե խոսքը 20 տարի շարունակ բնակային պայմաններում ապրող մարդկանց ճակատագրի մասին է։ Այս շարքը սկսվեց 2008 թվականի դեկտեմբեր 7-ից մոտ 20 օր առաջ։ Դրան հաջորդեց Վիվասել ՄՊՍ-ի արձագանքը և արդյունքում մոտ 1 տասնյակով նվազեց 6-ի անօթևանների թիվը։ Հիմա 2008 թվականի տարեմուտին Վիվասել ՄՊՍ-ը Շանթ հեռուստաընկերության ընկերակցությամբ դարձյալ Գյումրիում է։ Իսկ դա նշանակում է, որ այս անգամ ևս, ես չգիտեմ քանի ընտանիքով նվազելու է 6-ի անօթևանների թիվը։ Շուրջ 20 տարի տնակային պայմաններում ապրող Հովանեսյանների ընտանիքը 20 տարի առաջ 3 սենյականոց բնակարան է կորցրել։ Տղան ընտանիքով Ռուսաստանում է, աղջիկը երեխաների հետ Վարչով է բնակվում։ Ինքը բռնցքամարտիկ է եղել, հիմա երկրորդ կարգի հաշմանդամ է, կինը երրորդ կարգի։ Փոքր այգի եմ ստեղծել։ Ես այդտեղ ծիրանից ծառեմ տնգես տարիմինա, որ ցուրտ եղավ չտվեց։ Միշտ ամեն աշուն ու գարուն, ես մենակ ես հողամասը չէ, կողքի ամբողջ աղբը, որ շենքից բերեն գլծնեն, ես դոնք միշտ գործողություն չէ, կարդը։ Այս ծառերից ամենահաստաբունը հազիվ 10 տարեկան լինի, բայց դրանցից մի քանիսն արդեն հասցրել են ծերանալ։ Ասում են, քանդված տանտեղում ծառ չի աճում։ Ով է ասել, չգիտեմ, բայց 20 տարի առաջ այս այգու փոխարեն մի քանի տասնյակ բնակարան ունեցող շենք էր կանգնած։ Ես երեխուն էի գնացել դպրոցից բերելու, աղջիկաս։ Քաղկոմի դեմը նստարան կար։ Քաղկոմ նոր կահ եմ առաջվա։ Նոր դեմը նստարան կար, դեր նստարանին նստանք։ Մենք այս նեգողում ենք ապրել երկաշարից հետո մի տարի, մինչև որ մենք սկեսուրսի հետը։ Հովանեսյանների ընտանիքը 3 սենյականոց բնակարան է կորցրել։ Շենքը շատ էլ վնասված չի եղել, բայց քանդել են նորը արագ կառուցելու խոստումով։ Տիկին Ժենյան մինչև հիմա էլ կարոտում է իր տան ամեն անկյանը, ինչը գոնե առերևույթ չես ասի նրա ամուսնու մասին։ Կողակցի լավատեսությունն ու եղածով բավարարվելու հատկությունը հաճախ է զայրացնում տիկնոջը։ Կամ բանից հետո տունը ստացել եմ, սարքել եմ, ջուր չկար, ասոս եմ դրել, փակեմ դեր ամբողջ իմ աշխատավարձս, ես լատարիայում խաղացու հարմարավետ տուն եմ ստեղծել, ինձ համար դժվար է, որ հիմա ես փող չունեմ ու այդ ձևի տնա դու չեմ կարող։ Մեքսեմես դոմիկից քարապատեմ 1000 կարտի այժմ։ Ճիշտ չէ՞ նայեք դոմիկին։ Հազար տարի չպիտի ապրեմ։ Գիտեմ, որ մարդկա սորից վատ վիճակում է ապրում, չէ, դմենը ոչ ինչ, հարկա ասում, հարևանի զուկարանը կա, ջուրը կա, բաղնեքն է, ես սպորտ ձալը կլողնամ, եպ որ ուզեցը։ Արևշատ Հովանեսյանը նախկին սպորտսմեն է, բռնցքամարտիկ, գուցե դա է պատճառը, որ կարողանում է հեշտությամբ հաղթահարել կյանքի դժվարությունները։ Ամեն ինչին հումորով նայող այս մարդը, սակայն, յուրահատուկ գորովանքով է խոսում իրենից հեռու գտնվող զավակների ու թորների մասին։ Տնագում աղջիկս էր, ամուսնացել ենք, մի տղուս հաները տուն ունի ճահիճների մոտը, իրանք ընդեղ կավրեն։ Երկու հատ երեխա ունի, երկու հատ աղջիկ, տղեմ ու աղջիկն է, տղես ունի։ Ակադեմիան ավարտեց, Եմի Մոսկվա գիտահետազոտական ինստիտուտ կա, լաբորատորիայի վարիչ է։ Մեր սպորտ ձալի մոտ է, անասուն կասնել է, տարկեքը ես էլ գելի, որ ձալի չորս բոլորը մաքուր է, հեցնեմ, բերեմ, լավ վարի է ծնորը, տապորը պե։ Տիկին Ժենյայի տնկած ծառերն այս տարի լավ բերք չեն տվել, նրանցից մի քանիսը նույնիսկ չորացել են, բայց գուցե չորացել են իրենց խնամող ձեռքերը մի քանի ժամ տաքացնելու համար։
Բարև ձեզ։ Չեք սպասում։ Ձեր թորնիկը տունը չի։ Բայց եկել եմ իրան նոր տարին շնորհավորեմ։ Որ պետք էնի, բերեմ։ Հա։ Հա, ոչինչ, մենք միասին սկսենք նոր տարին նշել, մինչև թորնիկը գա, հա, համաձայն եք։ Շնորհավոր ձեր նոր տարին։ Ձերն է, շատ-շատ շնորհակալություն, ծնեք պատճան։ Սա ձեր թորնիկին։ Բաժակ կբերեք։ Եթե դա մեղավորենք։ Պիտի Ժաննա եկեք, մոտեցեք։ Ինչ հա ձեր թորնիկի անունը։ Լարիսա և Անայիդա։ Լարիսա և Անայիդա։ Ստեղացուց։ Մոսկվային էլ։ Արսեն Ժաննա։ Դե շնորհավոր ձեր նոր տարին, օգտվեք, օգտվեք, մի հատ կոնֆետ, մի բան գտեք, որ հարմար լինի։ Նստեք։ Դուք նստեք։ Էդ ինչը։ Այ։ Բանալի։ Այ, քոտան բանալի չէ։ Բնակարանի բանալին է ձեզ։ Շատ շատ շնորհակալություն ձեզի։ Ձմեր պապճան։ Պասնի հատ համբուրեմ քեզ։ Այ, շնորհավոր։ Ինձ, ինձ։ Վայ, վայ, բոլորին դեպի համբուրեմ, շնորհավոր ձեզ։ Ես պարոն Երիգյանի նախկան ես դեպքն էլ, ինչ կան տեսել եմ, ամենուր տելևիզորով ցույց են տվել, ինքը միշտ բարեգործ եղել, ես շատ հավանել եմ իրեն, թե գուզիս տուն է չտար, ես իրենից գոհ եմ, չգիտեմ ինչ աշճան եմ, որտև տասը հոգու տվես Թեգուս անուտեվանի տակ ես էլի չեմ եղանա։ Դու քեզ տվեցի։ Կարողացի մեր բաբին հետ վերցրեց։ Չէ, ձեր մոտ էր բանալին, մի ուզվեք։ Եվի կապետների հետ տրեցի։ Լավ, եկեք մի չանք ստացեք, եկեք։ Չգիտեմ, բարոն եկի չանք։ Հայ, տեսնում եք, ենդե։ Եսա։ Հիմա երեք սենյականոց բնակարանի։ Շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Դոները երևի չեք հասցնի այնտեղ անցկացնենք, բայց դոներից հետո հանգիստ։ Հուզված եմ, հա, հուզված եք ծողը կարտը, հանգիստ, հանգիստ։ Թակույի ջան, արժան։ Շնորհակալ եմ։ Շանտի տնորին է, իրան վաղուց գիտեմ։ Լավ, ծեր, ծեր բաժակը։ Պաճերքս կդողա։ Հա, լավ, լավ, հանգստացեք, հանգստացեք։ Ամենատժվարը դուք եք։ Չէ, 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 լավ է, ուրախություն ձեզ։ Տակումից էր կսրնեմ։ Հա, շնորհավոր նոր բնակարանը, շնորհավոր նոր տարին, առողջություն, հաջողություն ձեզ։ Եթե, եթե այսպես պիտի շարունակեք, դանենք բանալի։ Ոչ, այս խնդրեմը կար, այս խնդրեմը կար, մի ուրախությունից է, թող այդպես է, ուրախությունից թողեք։ Հեռուստատեսությամբ տեսա, որ ինքը 11 հոգու բնակարան տվեց։ Ու հույս կար, որ մի օր էլ մի բարերաշ ինձ համար կգնի։ Պես բան չէ, ինքը սպասա։ Մեզ գործը կատարեցիք։ Գյումրիի տնակային թաղամասերից մեկն է, որ կրում է երկրաժարի հետքը որպես կնջիր։ Այս տնակներից մեկում ապրում է անոթևաններից մեկը Բելա Կատայանը, տղայի և հարսի հետ։ Երկու թորնիկ ունի, տղայի և աղջիկ, աղջիկը դեռ
դպրոցականը, իսկ տղան ուսանող սովորում է Երևանի պետական կոնսերվատորիայում, ու ասում են լավ է սովորում։ Նրանք դեռ չգիտեն, որ իրենց այցի է գալու ծմեր պապիկը եւ նոր հույս է բացվելու տարեմուտին։ Հիմա այս ամեն ինչը, որ ցենց դասավորեցիք սիրուն, ի՞նչ ա պակասում այս ամեն ինչին։ Խմիչքն է պակասում, այս է խմիչքն էլ կբացենք։ Ռտսեք ի՞նչ ա դարի։ Ամեն ինչը ցես է դինի, ամ աշխարի բոլոր բարիկները ցես են ցանկանում։ Նվերների մեջ չէր բանալին։ Բանալին։ Բանալին ձեռնոցի մեջ է։ Արան ձեռնոցի մեջ է, դա համար ի՞նչ կարա է։ Ներսրեք։ Շնորհավոր եմ։ Շնորհավոր։ Բայց ցեզանից եմ, ինչքա շնորհակալ եմ, չգիտեմ ինչպես ասեմ, ես ցես շնորհակալություն։ Ես ցավեցի։ Կարևորը բարիկները տակով տան մեջ մեծանան ու իրենց տաղանդը ավելի լավացնեն։ Ձեր դոները շնորհավոր։ Ձեր դոները շնորհավոր։ Սանտարի սպասելուց հետո 20 տարի տնագում հիմի վերջապես բնական ստացանք, որի համար շատ շատ շնորհակալություն եմ հայտնում իրենց։ Դու ստացանք համարության։ Համարություն։ Ամբողջ մարմնով դողում եմ, չեմ կարող իմ հունագությունը, շնորհակալությունը սկսենք հայտնել։ Աստված թողի իրա հետ ոչ մի փորձանքի չհանդիպի, կանաչ ճանապարհ լինի, երկար տարիներ ապրի իր ընտանիքով, իր բոլոր բարերարների հետ միասին։ Այսքան մարդկային զո, այսքան շենք շինություն, այսքան արտադրական հզորություն, տեսնես մեկը փորձել է հաշվել, թե ինչքան կորած ու չապրված մանկություն է եղել։ Հիմա պատկերացրեք դպրոցական մի երեխայի, մի աղջնակի, ում տնակում կորած մանկությունը այսօր փորձում է գտնել իր իսկ երեխան, նույնպես տնակում։ Մեր կոկունները, մեր օդինգը, մունդրինգը, հետո չենք կրնալվա, փոշիները կհանենք, ու ցերավանի մեջ կանցնենք, որ չմեր օդին, իրանք, իրանց տես կսիրում մնալ, եթե ստուն ունենանք, անայդի իմ աղջկազան Անահիտ է, Անահիտի սենյակը սիրուն զարդարենք։ Հոգիկ Անահիտի տիկնիկները համրելիս հաշիվը կարող ես կորցնել, դրանք բազմազան են, բազմագույն, ու դրանցից յուրաքանչյուրը իր պատմությունն ունի, մեկը տատիկն է նվիրել, մյուսը հարևանուհին, երրորդը մայրիկը, և այդպես շարունակ։ Կայանեն խնամքով մաքրում շարում պահպանում է թե տիկնիկները, թե դրանց հետ կապված պատմությունները։ Իրա առանցին խաղալիքները սախ դրած է ուրիշ մեր սումքի մեջ խաղալվել, իսենք տունք, իսպես սումք հիշադակ կմնան, որ իրինքը մեծնա, հիշե թե գիտենա, թե ով ինչ է բերել իրան, էլի։ Գայանե Հովանիսյանը միայնակ մայր է, տնակում ապրում է մոր ու դստեր հետ։ Նա առետի օրը հիշել խուսափում է, միայն ասում է, որ իրենց դպրոցը հրաշքով է կանգուն մնացել։ Փոխարենն իրենց փլված բնակարանն է հաճախ հիշում ու իր մանկությունը։ Թախտանք ունեցե, թախտի մեջ գտա էր, ասենք հյուրերը կային, ասենք չմնանք էլի ամոտով։ Տեստեղ էլ ունեցել ենք, միշտ կողացել ենք մամայից կողոտոս, միշտ կերել ենք։
Շատ սիրուն քիպիրիկ տուներ։ Մեկ կվարտիրա, կուխնյան, կոմունալ հարմարությունները շատ հաճելի էր։ Իրեն արդեն ամբողջությամբ զգացնել տվող ծմերը Գայանեին իր տնակն է վերադարձնում։ Կոմունալ հարմարություններից գրեթե զուրկ տնակը այս կանայք կարողացել են փոքրիշատե հարմարավետ դարձնել։ Չեն դժգոհում կատկտացող ծորակից, ծխացող վառարանից ու խոնավությունից, բայց նաև չեն համակերպվում խարխուլ տնակը փոքրիկ Անահիտին որպես մանկության միակ հուշ թողնելու գաղափարին։ Տխրություն չենք տեսել այս տների մեջ, որսամ տխրություն ենք տեսել, չէ, ուրախություն ենք տեսել, այսինքն երեխես ծնվել է, ես դպրոց եմ ավարտել, ամուսնացել եմ, ծնունդ կնունք ենք բերել ենք ամեն ինչ, բայց էլի այն ուրախությունը չես լիաթոք, ուրախություն չես զգա, չենք կնա, արդեն հոգնել ենք, կուզենք անպայման տուն ունենանք, մեր երեխեքն տան համը տեսնին։ Փոքրիկ Անահիտի տիկնիկները չգիտեն, թե դեռ որքան են կախված մնալու տնակի պատերից։ Բարև ձեզ։ Տոնաճան, ճան, տոնաճան, ինձ սիրուն ես ու պաճան, էշիս լավն ես, էշիս լավն ես, չոշտոմ ես, Վերցրու։ Վայ, ապրիս, ապրիս, մեր պապիկ ճան, շատ ոչ նորագալ ենք, շատ։ Մա։ Թող ասպաս ես առողջություն ճան։ Բարեցրես, բարեցրես։ Ապրես։ Տղան ճան, շատ ոչ նորագալ ենք։ Սերաճակության համար, ասպաս թող ձեզ պահապան եղնի։ Ձեք շատ գոհ ենք, որ տնակներում է, թող բոլորներ ունենան բնակարան։ Այդ տան մեջ թող այս բալիկը մեծանա։ Շատ երջանիկ են, 20 տարի ապրելուց հետո տնակի մեջ վերջապես տուն պետի ունենանք, էլ իշխոր չենք հավատա, ճիշտ է բալանին ձեռներում սե, բայց չենք հավատա, որ պետի իմ աղջիկս ու մենք, իմ աղջիկս մեծամասնությամբ պետի մեծնա տան մեջ, կվարծիրայի մեջ։ Այս տարեմուտին Վիվասել MTS-ի հաջորդ կանգառը տնակային այս թաղամասում է։ Ավելի կոնկրետ այս տնակում, որտեղ ապրում է Անահիտ Հունանյանը իր որդու և որդու ընտանիքի հետ։ Եվ հիմա Վիվասել MTS-ի այցից հետո այս ընտանիքը նոր տարին դիմավորելու է նոր բնակարանում։ Ես կարող ես կարդալ։ Դե, Ռուստամ, շնորհավոր նոր տարի, շնորհավոր սուրբ ծնունդ։ Վրասիլու եք, կոնֆետ վերցրեք։ Ամենակարևոր կոնֆետը չեք վերցնում։ Այ, վերցրեք։ Ինչ է գալիս։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Իսկ որ մտածում եք բաբին, ինչ եք կարծել։ Կարծել ենք ու եկել ենք աշնանալու։ Բարով բայելեք։ Բարով բայելեք։ Աստված ջան։ Շնորհակալություն ձեր բաբին։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհավոր ձեր նոր բնակարանը։ Բալիկները նոր դուն կանցնեն։ Եվ նոր տան մեջ կմեծանանք, չէ՞։ Բայց ինչ պետք է անենք, որ մեծանում ենք, միշտ ծնողքի խոսքը մտիկ անենք, ինչ էլ վերջը։ Ամենակարևորը է դա, չէ՞։ Ապրեք։ Չգիտեմ ինչ ձևի արդահայտվի, մոր երեխեքս աշտեն բնական կանցնին, ես մայից ու պանից կպրզնի։ Հենց 89-ի թվից ես տոմ մեկին մեջ ենք։
մամայիս հիմնարկից ենք ստացել տնակը, նորից բոլորը կառուցել ենք։ Մի ժամանակ այս տարածքում բավականին աշխույժ թաղամաս էր։ Կարելի ասել Գյումրիի ամենաաշխույժ թաղամասերից մեկը։ Այստեղ էր գտնվում Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի Գյումրիի մասնաճյուղը, հիմա երևում է այդ շենքի, այդ մասնաճյուղի կիսափուլ շենքը։ Սա գործող շատրվանն էր, ուր հավաքվում էին ուսանողները մեծ դասամիջոցին։ Հիմա երկրաշարժից 20 տարի անց այս տարածքում տնակային թաղամաս է եւ փառք Աստծո, որ այդ տարակները հերթով վերանում են։ Այդպիսի մի տնակ վերացավ եւ ասելի նախորդ այցելության ժամանակ Շատրվանից դեպի ձախ։ Սակայն տնակներ դեռևս կան, դրանցից մեկը Ժորա Հարությունյանի տնակն է։ Նոյեմբերյան այսօր է Ժորա Հարությունյանի համար գրեթե չի տարբերվում ձմեռնամուտի մյուս օրերից։ Խորը աշունն իր պահանջներն է թելադրում վագոն տնակում ապրող մարդուն ու նոր հոգսեր ստեղծում նրա համար։ Մի վերջին անգամ հարկավոր է ստուգել տանիքի ու պատերի վիճակը, հարկ եղած դեպքում կարկատել ճեղքերը, ամուր փակել պատուհաններն ու սպասել ձմեռվան։ Իհարկե, փայտել է պետք կոտրել ու շարել, թեև ձմռան երկար ամիսներին կոչխեր ջարդելն այնքան էլ վատ զբաղմունք չէ, ուստի մի քանի քոթուկ ետ է գցում որպես պարապ վախտի խաղալիք։ Թրխագարն իշպ ձեն է, եմ իշկագարն լավուրջ ունեցողին կորտիկա, մեզ իշպ ձեն է։ Իսկ առայժը մանր մունր հոգսերով է զբաղվում, ոնց էլ լինի շարքից դուրս եկած մի բան անպայման կգտնվի տանը, եթե իրենց տանն էլ չլինի, դրկիցները կան ու կան։ Հաշել է խեզ դեմ կարնել, սավ խելքը կհասնի, կանդել եմ լոչերը, կերնի չերնի։ Կլուբնի կամ է մարգում, սանած են ես տարի մի հատիկում կոյնը չեղավ, թե պարդանույթ չեն կրնարնի, ջուր չկա, ասպես է իտինա չի ազի։ Ողջ ամառը տիկին Կատյան այս թզաչափ հողամասում է անցկացրել, բայց հիմա անելիք չկա, համեմունքի վերջին փունջը կապել պրծել է, մի քանի գլուխ սոխ էլ հողն է դրել գարնան համար։ Գոնե թորներն այստեղ չեն, որ տատիկն զբաղմունք ունենա, ախր երկու հոգու համար կրակին դրված ճաշը շատ շուտ է եփվում։ Ախ թորնիկը շատ անուս է, ծածան շատ լավ ունեն, ուղայի քեզ ինչն ձիկը տան, որ մոտս չեն իրանք, իմ մոտս չեն, տանիս պայմանների համար այդ երեխեքը ուրիշ տեղ կմնան։ Այս մի հիվանդ են երեխեքը, ես չեմ կրնա այս տամ իրանց տեսնեմ, դիկնցի շատ դժվար է։ Կապրինք ոչինչ, կհարմարվինք ամեն ինչին, կյանք է, դեսպես է պայմանները, բայց կարոտ երեխին նույն քաղաքի մեջ, հա, ու դու կարոտ նասոր երեխին տեսնես, կամ հիվանդ է կողքը չեղնես, սիկ ճիշտ չէ։ Տնակի պայմանները ժամանակավոր կացարանի թելադրած կենսակերպը արդեն սովորական են դարձել այս մարդկանց համար։ Բայց որքան էլ համակերպված լինեն ճակատագրի հետ, միևնույնն է, իրենց կյանքը հիմնովին փոխած տարերքի այն մի քանի վայրկյանը ամենայն մանրամասնությամբ են հիշում։ Թե ինձ ձևի եմ աղջիկաս վերցրել է, թե ինձ դուրս սպրտել, զգացել երկրաշարժ է, գլուխը կբավետ ծածկի սանա երեխի, ու առել շուտ երեքսի դաշտ դուրս եկեք, ու դաշտ ենք դուրս եկեք այդպես։ Առաջին ամիսների, հետո նաև տարիների սպասումը կամաց-կամաց վերափոխվում էր անհուսության, սակայն ապրելու գոյատևելու բնազդն այնուամենայնիվ հաղթել է, հարց են բերել, աղջիկ են տվել կնության, հետո տնակում նորածնի ճիչն է լսվել։ Ինչ խոսք, ծմեռս տեղ ահավոր ցուրտ է, ահավոր ցուրտ է ծմեռս տեղ, բայց է պեջ կվարը կերգունը կիրամիտներ կար թախնի կնես, կանցնի, որ իր կանցնի, ու թե կյանքը շաղունակվավ, խոչեր մնատ պես, անցավ, Ժորա Հարությունյանն այսօրվա գործն ավարտել է, գազօջախը սարքին է, վառելափայտը կտրատած, հարևանի կշերքն էլ վաղը կնորոքի, սովորական կյանք է, արդեն 20 տարի։ Հայր մեզ է։ Դե մոտեցեք։
Ժորը ասում ես վերջին անգամ երբ ես ձմեր պապիկ տեսը։ 20 տարի առաջ։ Հա։ Դե մի քիչ պատմեք ձեր հարևանների մասին։ Ոնց եղավ, ինչ եղավ։ Զգուշ, չարը խափանվեց։ Ձեզ պես բարի մարդիկ ուրախացրին։ Էս պայմանները դու ստացան ու գնացին իրանց տուն փարով վայելեն։ Ինձ ցմդիկ մեծ ուրախություն է։ Դուք մարդուր խոսակ ուզում կարտեն իրան։ Ես չդեմ։ Ինչ չի ամենամեծ բարությունն է, ամենամեծ այդտեղ մասած։ Ես շոկոլադա։ Չէ՞։ Կամ բանալին։ Դիք չդի բանալին է։ Ես ինչի բանալիա։ Նագարանի հայր։ Շնորհավորի։ Եկեք նշենք տոները։ Քրիստոսն է։ Ես չդեմ նեմսեմ, ինչ ծեվի շնորհակալ։ Եղնիմ ես ուղագի չդեմ։ Կապ պես խոսք երևի չկա։ Վերցրեք սա ձեզ։ Մենք ենքան գոյնքոր չենք։ Գոխոսք են չա։ Չկա ուրիշ բանը ստելու։ Չես գնասես ստելու։ Ինձ ենք, ոտից գլող շնորհակալություն։ Բարո, բարո, բարո։ Օբորտունի թող իրանց հետ այդ ուրախությունը։ Հույս ձեր մորը։ Հույսը միշտ պահեք ներսում։ Կայթ հույսը, հավանասեք կա։ Շատ լավ, շատ լավ։ Եվ հիմա փոխանցեք ուրիշներին։ Ուրիշներին։ Անպայման։ Աստված թողի սարսափելի բոլորի տներ։ Երբ որ հրաշքը կկատարվի, մարդիկ սպասելիք ունին, կարծես թե սիրտը մարդու նեշքին ցայնը կհուշեին ճրմե բանը, անհանգիստ էին ուղղակի, լավ տրամադրությամբ անհանգիստ իհարկե, ու ահա խնդրեմ. Եվս մեկ ճակատագիր, եվս մեկ 20-ամյա տնակային կյանք։ Հովհանես Խաչատրյանը երկրաշարժի ժամանակ կորցրել է իր երեխաներին։ Հիմա բնակվում է կնոջ և տղայի հետ։ Տղան երկրաշարժից հետո է ծնվել։ Ո՞նց եք։ Լավ ենք, որ ենք լավ ենք, լավ չենք, բայց թե լավ կսենք ուրս։ Բայց որ նոր տարի է, ինչ պտի անենք որ։ Արտուր, լավ ա։ Շնորհավոր ենք, պտի լավ պտի սենք։ Արտուր ջան, խնդրում եմ բացի, հա։ Օգտվեք, ես ինչ է, չէ սա նաչի, ես ինչ է, սա էլ նաչի, ես ինչ է, Արտուր ես ինչ է, Նորաուր։ Բարև, բարև, ոնց եք։ Լավ։ Քանի տարի ապրես էստեղ։ Նորաուր։ 20 տարի։ Էստեղ ճիշտ է 20 տարի։ Է ուրեմն էս մի քանի օրից էր վերջին օրերը լինելու են։ Անցնելու եք նորտեղը։ Ու ցերդունը շնորհավոր, ու դոները շնորհավոր։ Հանկիս, հանկիս։ Հիմայալ գնաց խմենք։ Նորաուր։ Բարո վայելեք։ Շատ շատ շնորհակալություն ծմեր պապից էլ, բոլորից էլ մի մասին։ Ամենակարևորը ծմեր պապից։ Ծմեր պապից շատ շնորհակալ ենք ծմեր պապից։ Եղավ, բոլորից էլ շնորհակալ ենք։ Ու հիմա պիտի թույլ տաք մեզ գնանք, որտեղ ուրիշ տեղ էլ պետք է այցելենք, ցտեսություն, ձեր դոները շնորհավոր։
դեկտեմբերի 7-ին այդ անակնկալներ նեղավ, գիտենք որ արդեն վերջացավ էլ ինչ է դարձյալ վերջացավ։ Շատ շնորհակալ ենք Հյուսիսելին, Շանթ հեռուստաընկերությանը, բոլորից էլ շնորհակալ ենք կազմակերպելու համար ու այսպիսի բարերարները թող շատ շատ եղնեն։ Նույնիսկ խորհրդային հսկա երկրում, որի մի մասնիկն էր Հայաստանը, բնակարանային խնդիրը համարվում էր դժվար լուծելիներից մեկը։ Ճիշտ է, այն ժամանակ գոյություն ուներ բնակարանային պայմանների պարելովում հասկացությունը, որ ենթադրում էր նոր բնակարան աճող ընտանիքին։ Սակայն բնակարանային պայմաններն ապահովելն էր դժվար, ինչ մնաց բնակարանային պայմանների բարելավումը։ Հիմա այս տնակում ապրում է Աթոյան գեղեցիկի ընտանիքը, գրանցված են 13 հոգի, ես դժվարանում եմ ասել նույնիսկ 3 թե 4 ընտանիք։ Այդո հմեսիկ տասինը չի դեմ, հլա որ տրու բենե մոնո, արի տուր հլանցն է, որ գիտեն ատուսը որն է։ Վարարան տեղադրելը արարողության պես մի բան է, որին ամբողջ ընտանիքն է մասնակցում։ Բացառությամբ այս փոքրիկ տղայի, ում քունը կիսատ է մնացել շուրջը տիրող աղմուկից։ Ընտանիքի 7-րդ անդամն ընդամենը 1.5 տարեկան է, նա դեռ շատ բան ունի տեսնելու և սովորելու։ Հետեն, հետեն մեր վիսկը, պալես ուրդեղ որ մնացիր տարի մեր գուս, աշտեն էդի քուգը դե, էղնի թե տնակ, թե էղնի կվարցիրա։ Ամուսինը ստեղ է մահացես, դիս թաղել ենք, երեկա թորը սնվել են ստեղ, ինչ եղ չհարմարես, հարսիս բերել եմ հոսմի ուս, հարսիս բերել եմ ստեղ, տուն է, ինչ են ես։ Անհյուրընկալ կացարանն այս կինը կարողացել է ջերմ օջախ դարձնել, չնայած բազմաթիվ դժվարություններին ու անհարմարությանը։ Սակայն ամեն անգամ, երբ առիթ է լինում հիշելու 20-ամյա վաղեմության դեպքերը, տիկին գեղեցիկն առաջին հերթին իր տունն է մտաբերում։ Մեր շենքը քանդեցին, ճիշտ է, կիսափլվել էր, եկան քանդին։ Մեր հարևաններով մենք կանգնել ալում ենք, թե վայ, մեր տունը քանդեցին, պեսի բան եղնի։ Քանդեցին, բայց էլ իշ պտիներ, տնակի մեջ ենք, մինակ դոմինգներ, ստեղ չենք սարկելը, բայց դե տունը դոշ քանդեն, իշկան դժվար է, ես կարդասվեյոր գնացին, գյուղտեք էր գնսքսեր ինչ եղես, իմ մարդ ասեղ եմ կկործնե, դեմ կգնի, ուրեմս տունը տկորի, ինչ կենես դու, 20 տարվա դրածը տունը կործնես։ Մի օր կպատմեմ, թե շաշկ եղավ, մեր տունն է Սիգե տեղը, ուշքանցնենք դառնանք երեխանցը, վայ տատ ջան, տուն ենք ունեցեք, ասեմ հա, մեծ տուն։ Տատիկը թոռներին պատմելու դեռ շատ բան ունի, այդ պատմությունների մեծ մասը ծնվել է 20 տարի առաջ։ Հարի ելանք դուս, վազեցինք 9 հարկը, թե մերս փլվեց։ Սաղ ժողովուրդը շենքի թապան վար, մեր երկրորդ հարկը երեկատ փոքր երեխա կար, մեր նույերը դուրը փագի վրեները գնացել էին գործի, բերինք սեղան, դրինք էդ երեխանցը իջծրինք վար, մեղք էին երեխեք։ Եղբայրս մորը սխապել էր, թե էրտամ հլտեսնին ով ինչ եղե, օրսել էին վարչության կողքի շենքը, բլել էր աղբերս, գիտեցել էր, որ մեր շենքն է, ու մեջ տեղն է փլվի, ամիջապես մեր տունը։ Այս աղջնակն իր տատի անունն է կրում, գեղեցիկ։ Նա մեծերի պատմություններից դեռ շատ բան չի հասկանում, բայց մի բան հաստատ գիտի, աշխարհի բոլոր երեխաները սիրում են իրենց տնակը նկարել։ Արի, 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 դե հիմա նայդ ես ինչ ա կատարվելու, արտասանի մի հատ։ Բաժակներ լի լսեցեք, եվ չսկսեք տարին լածով, իշկան թադակ տեղեր, ոսկան թող որ լծվի ծորեն հացով։ Ապրես, ինչ ասեց երեխան, բաժակները լի կլծրեք, շուտ ալեք։ Բարև, բարև ձեզ, ինչպես եք։ Լավ եք։ Սա ձմեր պապիկի կողմից։ Դվեցիք նվերները ձմեր պապիկ։ Դեռ չեք հասցրել։ Բանանք միասին։ Բացեք, տեսեք ինչ կա։ Բացեք։ Ես էլ այդ ընթացքում շամպայնը բացեմ։ Ես տամ, ես մի հատ, ես երկու հատ։
Es 3 hat. Es 4 hat. Շարունակեք, ինչեր որ թիվն էիք հաշվել։ Երևի մենք նոր դարից հետո կհանդիպենք, հա։ Եղավ։ Եղավ։ Շնորհավոր։ Շնորհավոր։ Շնորհավոր ախտարի դիմավոր եք։ Շնորհավոր։ Շնորհավոր։ Բալիկներ, շնորհավոր։ Շնորհավոր։ Գիտեք մեզ դուք։ Կամֆետ տամ ցես։ Հո։ Շիգո։ Ռամեցեք, էս կամֆետ։ Էս կամֆետ, հա։ Շնորհավոր։ Շնորհակալություն, շնորհակալություն, Զորանակ, Զորանակ։ Սերդոնը շնորհավոր, ու նոր բնակարանը շնորհավոր։ Սորանաս, երգան արև եղնի, Կարծու ջան, երգան արև եղնի, Սպալիկ ջան։ Տոմիգը ի՞նչ տարբերություն բոլորն է Տոմիգի մեջ է։ Բայց ուրախ եմ, որ եկան և Վիվասելը Շանտը մեզ օգնեցին, տանտեր դարձրեցին, բոլորին է թող հասնեմ, բոլորին է թող օգնեմ, բոլորն էլ ուրախանան, բալես։ Գյումրիում ձմեռը մտել է լի իրավ իր ամունքների մեջ, իսկ դա նշանակում է, որ տնակում ապրողը շատ գործ ունի անելու։ Պետք է տնակի վիճակը ստուգի, ձմռան ապրուստը հայթայթի, ձմռան վառելափայտը պատրաստի։ Եվ այսպես 20 տարի այս տնակում ապրում է Հայաստան Նահապետյանը, ամուսնու և երկու որդիների հետ։ Որդիներից մեկը ծառայում է ազգային բանակում։ Եվ այստեղ գտնվողները և ծառայող որդին դեռ չգիտեն, որ նոր տարին դիմավորելու են նոր բնակարանում։ Ես օրվա վերջին օրերն են, այդ 15 տարին գտարնա անցյալ, հին, բատմություն, ես կու ցավը տանեմ, ասված թող քու երեխանցը դեմը բերե, քու դեմը բերե, ես կու ճանճիդ մեղմ։ Շնորհակալություն, մերսի։ Ես շնորհակալ մեծապես, դո չեսպես բանալ, գործեն է, ցավը տանի, ձեմեր պապ, լավ ձեմեր պապ ես դու, ես կու ցավը տանի։ Լավն է, Գագիկ ջան, շնորհավոր ձեր տղես բանակ է զանգելու է այսօր, դիրկերի ծիճել է վար, անպայման առաջինը դիկսեն։ Կամենամգը ես նույն հաջողությունը, ով որ Տոմիգի մեջ է, տարոսը իրան ծեղնի։ Բակում կախված լվացքը շատ բան կարող է պատմել ոչ միայն տանտիկնոջ, այլև ընտանիքի մասին ընդհանրապես։ Տեփանյանների բակում արդեն մեկ ամիս է նորածնի տակաշորեր են փռում հավաքում։ Քամուց չորացող մանկական հագուստի մեջ առաջին հայացքից ոչ մի արտարոց բան չկա։ Բաղնիկը հնարավոր չի լվանալը, փոքր է, խոնավետ է, երեխի շորերը կսեմ, որ լավ եղնի։ Մակուր ոտին եղնի թող լվասկը։ Տատիկի ցանկությունը միանգամայն բնական է, փոքրիկ տնակում իսկապես դժվար է մեծ լվացք անելը, այն էլ առանց աղմուկի, չէ որ կողքի սենյակում օրվա հերոսն է քնած։ Բժիշկները ասեցին, որ ձեր երեխան 1000-րդ երեխան է, երեկել եկան մեր տուն, երեխուն տեսան, նվերներ բերեցին։ Ուզես թե չուզես, այս տարի Գյումրիում ծնված 1000-րդ երեխան ինչ-որ մի խորհրդանիշ է դառնում։ Առաջինը, որ միտքդ է գալիս, իհարկե նոր կյանքի խորհուրդն է։ Եվ դա ճիշտ է,
Բայց այդպես կարող ենք մտածել միայն մենք, կողքից դիտողներս։ Իրականում ամեն ինչ շատ ավելի բարդ է։ Այստեղ տունն է սեր, որ նշանվա հետ աստեղ կամ անցեր փետավկերիշները փակված, գնաց է հորս տունը փակել։ Այստեղ հիմի վարել եք քաղաքից, ինչ։ Հա, սա դու զիվին, ինչ ակնիմ գտիա, տեսնիսկա։ Ինչ ակնիմ գա բերեմ գո վարեմ ծները երեքս տակնա եդե։ Ես Թոմիկա, մենք ենք Սաշկե, երեխեքս են հավաքվել, են քար ենք հավաքել եր փետերից հետ հավաքել, վերա կառուցել ենք, եկել նստել ենք, մեզի Թոմիկ չեն տվել։ Մինչև հիմա շենքը ես հիշեմ, կերազով կտեսնեմ, նույնիսկ շենքը, որ կապրիմ, որ հարգնեմ, միշտ հիշեմ, այդտան ռեմոնտից է, դրվասկից է, լրիվ հիշեմ, մինչև հիմա նույն րոպեին բնել էր, բայց բախտի բերման փրկվել էր երեխես։ Բոլորս է հավաքվանք իրար գլուխ, բոլբիկ, չբլավ, ոչ մի բան չկար։ Առետից փրկված պատանին տարիներ հետո եղբայրների հետ բանակ պետք է գնար, պետք է վիրավորվեր թշնամու հետ պատերազմելիս, հետո էլ դառնար խորհրդանիշ երեխայի հայրը։ 93 թվին մեզ տղիս ենք ճամպի, 94 թվին Խաչիկիս ենք ճամպի, միշտ ենք տղիս, դե պատերազմի ժամանակ վիրավորվել էր, ինքը խաբարն եկավ, գնացինք, շատ տանջալի բաներ ենք տեսել երեխի հետ, մինչև առողջացրել ենք։ 6 ամիս ես Երևան օպերացիա են իրենցի, բուժվել եկել եմ, տեսողությունս թույլ է, չի տեսնես, սիկ թույլ է, սիկ է թույլ է, հեշմետերամ չեն ընդունել, կսեմ, դու մարդ չես։ Տնակում չաղմկել այն ու ամենայնիվ չի ստացվում, ինչ էլ անես, ձայնն անմիջապես փոքրիկի ականջն է ընկնում, կամ էլ արդեն ժամն է արթնանալու, չէ որ նա գրեթե հեքիաթի հերոս է, ում դեռ շատ գործեր են սպասում Գյումրիում։ Էլի նույն գյումրեցին ենք, էլի նույն մարդիկ ենք, էլի ուրասեր, կամին ինչով էր նույն մարդն ենք, ինչով պետք փոխվի, որ երկար շարժնի լավ մարդու բնավորությունը պետք փոխվի, չի փոխվի, մարդի շխոշքը այդպես պետք մնա։ Ընդհանրապես տնակային պատմությունը Գյումրիի վերջին 20 տարիների ամենամռայլ իրողությունն է։ Ահա ճակատագրերից մեկը, Միշա Տեփանյան։ Այս տնակում գրանցված են 8 հոգով, հաստացի ապրում են 7 հոգով։ Իդեպ այստեղ է ծնվել այս տարի Գյումրիում 1000-րդ երեխա, ուրեմն կյանքը շարունակվում է, ուրեմն լույսը չի մեռնում։
Երեխեք կուկան, քասեն կպեսնեն, ուրախնան, բոլորին է քավակեն իրար գլխին։ Աղետը տեսած մարդիկ բոլորն էլ դժվար ճակատագիր ունեն, սակայն այս դեպքում, գյումրեցի արեստավորը Վարազդատ Մկրտչյանի դեպքում, դժվար ասվածը շատ մեղմ է ասված։ Երկրաշարժի ժամանակ կորցրել է կնոջը և փոքր որդուն։ Հետո տարիներ հետո ավտովթարից մահացել է ավակ որդին, դրանից հետո թոքաբոփից մահացել է մյուս որդին։ Երկրաշարժից 2 տարի անց ամուսնացել է, հիմա ունի 1 աղջիկ, 17 տարեկան։ Արդեն շաղ ներել եմ խմորի, մի լավ կհունձեմ, 3-4 հատ հաց կենեմ, 3-4 յոլա կեշտա։ Մեզ գիտեմ էլ որտունս մարդ օրեղնի, արդեն հրիսկով հացը ճարտես կտնես, կսեն ձերիտ հաց հաց է։ Ես լամբն էլ պճած էլ էրս իկայնի շինեմ, թող լույսը մարելու ժամանակ կոնի լամբ կվարենք, էլի մոմը նոր չյանի լամբ վարենք, եդե մոմ կվարենք, տո ես իմ, ինչ ուսես դիմենք է, այդպես դեպքերում, ես 20 տարի ես անընդ մեջ նստած եմ ես դոմիկի մեջը։ Հեմի, Աշիմ, ստեղ կան, մեր քանի դեր ընձիպես շատ է եկան, ստեղ որ նստած են։ Մտածենք իրանց ասյալի մասին, ինչ կորուստներ են ունեցել, ինչ տանջանք են քաշել, ինչ տարավ, օրինակ ես անձամբ մինչև դեկտեմբերի 14-ը ես շուրջ չեմ անեհակիցս, միայն եղել եմ շենքի գլխին, որ գիտենամ, երբ գտնիմ ես իմ զոհս, որ տանիմ բավարգեմ, գիտենամ տեղը, բայց մարդիկ կան, որ չգտան, կորցրեցին, ծուր դեր, թողին փախան։ Հա, ես էլ իրա փոքր տղին է, որ պտեիս տարմրցման։ Գնացի տեսոր ոնչ շենք կա, ոչ բան, առաջի ծնցումին մեզ տունը տալել էր, տունն էլ մեր ու տղա են եղե, մորկուրս հուրիր են էին կներ, այդպես նա բան եղավ։ Կյանքս այդպես գնաց, 2 տարի մնացի։ Ես 2 տղես մնացին, մեկը գնաց, մեր տղես է լավարևու մահացավ երկրաշարժից հետո, մեկս էլ ես հեղավ 2 տարի Ռուսաստանից եկել էր թոկաբորտայավ են է մահացավ, իրեկադեր է խավունեք, ոպշեմ իրեկն է մահացավ, ամուսնացա ես կնուրջը սպերեցի 2 տարի հետո, մեր դեմ աղջիկ ծրվավ։ Ես ու աղջիկս ստեղ են, ամուսինս ստեղ է։ Առազնապես պես երևելի բաներ չունենք, ես է։ Այդ աղջիկս մի սորվիկ է բանը, բժշկականը, երրորդ կուրս է, տունը չէ է դեղ, գնաց տասին։ Մրմուր է, սիրդ է, իրեկատ է, հիդասարդ կորսենց, մեկը 24 տարեկան, մեկը 38-ը, մեկն է 17-ը, նոր պասպորտ էր հանել։ Եթե ընտանիքդ կորձ անվիկը, կորի հմի թազա ես զերոյից սկսել եմ կաբրին։ Եկեք օգնեք միասին։ Ես օգնեմ ձեզ, պատրեմ։ Օգնեք, պարոն Երիկյան, օգնեք։ Այստեղ մրգեր են, կոնֆետներ են, օգնեք ձմեր բաբի միան, ես կան։
Ha, ինչ եք սիրում? Օգտվեք, վերցրեք։ Քանի տարի եղավ ցեզ այստեղ? 20 տարի ինքն եմ, 18 տարի ես եմ։ Ուզում եք վերջտանք այս 20 տարիներուն։ Հա։ Ձերս է վերցրին։ Այս բանարիներով կանցնեք նոր տուն։ Ո՜վ այդ։ Ուրախ օր եք, գոհ եք։ Բարով բայելեք։ Շատ քով շնորհակալ ենք ձեզանի ցերես օգնության համար, ամենալավ բան էր մեզ համար, որ իմ աղջիկս է գոնե տնակից դուրս գա։ Ernelli, շատ պետք է ուրախանանք, շատ ուրախ եմ, որ տնակից դուրս գելնինք, ինչ սեմ։ Աղետը վերապրած յուրաքանչյուր մարդ մի պատմություն է կրում իր մեջ։ Մի պատմություն, որ ժապավենի պես գալիս անցնում է աչքերի առջև ու դրվագար դրվագ հիշում ես, թե ինչպես եղավ և ինչ հրաշք էր, որ փրկվեցիր։ Նման մի պատմություն էլ կրում է այս տնակում բնակվող Վարդգես Գրիգորյանը ու հիշում է, թե ինչպես եղավ և ինչ հրաշք էր, որ փրկվեց։ Ու հիմա կարծես թե վերջ չունեցող այս պատմությունը շարունակվում է մի նոր իսկական հրաշքով։ Այս տարեմուտին վիվասել եմ տես, այցելել է այս տնակ։ Տարի, դուզեք, դուզեք։ Եսիք չի ճարտին, չոր։ Կացնի թակոցն այս օրերին Գյումրիի տնակային թաղամասերում սովորական բան է։ Դեռ շատերը կան, որ տունը տաքացնելու համար փայտ են վառում։ Ձմեռվա վառելիքը նախապատրաստելուն ամբողջ ընտանիքն է մասնակցում։ Տեկերգինս կշարունակի։ Բարբետն է ինքն է շարելու։ Այն կոմն է մերն է։ Որբետ է։ Երկու աղբոր տուն են։ Կոտողոս տունն է լիսիք։ Հակոբ և Վարդգես Գրիգորյանների տնակները կպած են իրար։ Եղբայրների համար ոչ միայն տան պատերը, տանիքն ու բակն են ընդհանուր, այլև նիստու կացը, լավ ու վատ օրերը։ Ընդհանուր է վերջին 20 տարվա կյանքը։ Եղբորս առաջին կինը մնաց իր անստունը, ժաշկին, դե աղբեր սորստեղ տրեց, եսը կողքի հետ տրեցի, սիրվ աղբեր ենք, երեխի կմանդր են, դե առանց կնիկ դժվար է աղբորս, կողքը կոնե անժիկը տիրություն կենը տիգինս, շտով մինչև աղբերը սամսնաց, այդպես է մնացինք ստեղ։ Ապրոստը մեր ունեցվածքը 600 տեղից կպծրած է, ան, կյա, պադերի արանքներից է, թեդերով տրել եմ, որ հողը, հողը կթապվի, ան, կյա, դա պարսան։ Պեջքը ստեղ կվարենք, ես տղները կպագենք, ստեղ կչմ կտակնա, կամ է կչմ պլիտակը միացնենք մեկ կեշը, ու կլորնենք։ Եկա որ շնձին բար մեկնան խոտիտավ, վերջտան, ինչ տեսնեմ, մեր քաղաք սովետի այս կողմը, երբ որ իրանց գարաժը կմներ, կմպետատիվի պանկար, այդ կմպետը, ինչ որ վերցնեմ ես ու մեկինայի կավինքին, դե հրաշքով եմ պրծեյս։ Գյումրեցիներից շատերն ունեն հրաշքով փրկվելու իրենց պատմությունը, ոմանք նույնիսկ մի քանիսը, որովհետև արհավիրքի օրը ոչ միայն կենթանի մնալն էր հրաշք, այլև հարազատին գտնելը, ընկեր բարեկամին տեսնելը։ Մնիսկը տվրոց, երեխա է, որը կախ է ընգած լեշնիչնիչ կլետքեն, որը բաղավեգը թե, անտարբես չես անցնի։ Մեր երկու երեխու դուսանեցի, եգրոշտան կամ կուզեի մտնեի, լեշնիչնիչ կլետքեն եկավ։ Երեխը սպա, սաղ դպրոցը պլավ, սաղ շենքերը պլավ, անպալնինք է երստանք մենք մեր տուն, բայց չի պատկերացն է երեխեն, որ չկա։ Հետագա տարիները նույնպես դժվար էր պատկերացնել, ով կհավատար, որ աղետից 20 տարի անց դեռ վառելափայտ է դարձելու կամ տնակի կաթացող տանիքն է նորոգելու։
Ամենադժվարը սակայն դա չէր։ Դեռ պետք էր կյանքը իր հունը վերադարձնել։ Տնձի մարդիկ մոտեցան իմ բարեկամները աղջիկասպանը, ամուսնության վաղ։ Վալոդյա, եթե պետք ուրախություն ունես, նավակով թողել ունի։ Մենք քեզ կխնդրենք, որ անցավ։ Շտեդո էդ օրվանից ինչ որ իմ տունս ասենք հարսանի կերպան է, նավակն եղել է։ Ես ինչ մարդ պետք ունի, որ անցածը մոռանա։ Մենք անցյալով ենք մարդ։ Մենք մեր դժվարություններով ենք մարդ, հեշտություններով մարդ չենք մենք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ ենք։ Շնորհավոր ձեր նոր տարին։ Ապրիզ առողջություն եղնի ձեզ, շնորհակալ ենք։ Շուտով կլինի նոր տարին, լավ տարին, աշխարհին։ Միտեղ ջուր կծածկի, միտեղ խամին կփառա։ Շնորհավոր նոր տարի, բարձր կարող ես ասել։ Շնորհավոր նոր տարի։ Ապրես։ Ալուզիկ, ինչ ես ուզում այդտեղի վերցնել։ Մի բան ընտրի քեզ համար վերցրու, Ալուզիկ։ Չեղավ, էլի բան ընտրի։ Չես ընտրում, հա։ Մեռնիմ ջանի, դարբ։ Ոյ, կամին։ Տեսար, սա ի՞նչ է, Ալուզիկ։ Ինչի բանալի է, Ալուզիկ։ Հա։ Ուծում եմ տավին։ Հիապից քասս ինչ ես լացել։ Քասը։ Քասը ի՞նչ է եղել։ Ջան, ստեղ, ստեղ է տադը ցավը տանի։ Էստեղ է տադիկը, մի լաց ելնի։ Մի լաց։ Կընտունեն, կընտունեն, բարեցի, կճանաչի։ Ուշավոր, ցերնոր բնակարանը։ Ահա։ Եվ ես շատ-շատ շնորհակալ ենք։ Լավ, լավ մեծանա։ Աբրիկ, շատ աբրիկ։ Թող առողջություն եղնի ձեզի բոլորիդ։ Սպես լավ-լավ բաներ միշտ։ Արիստելա, Արիստելա ջան, Արիստելա ջան։ Բայց ցանկ էս հիվանդան ձեզա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ձեր նոր տարի, շնորհակալ ձեր նոր բնակարանը։ Շնորհակալություն ծերվադի։ Եվ այսպես Շանթի եթերում շարունակվում է 20 տարի անց հաղորդաշարը։ Հաղորդաշարը, որ նվիրված է այն փոքրատիվ մարդկանց, ովքեր արդեն 20 տարի ապրում են տնակային պայմաններում։ Տեսականորեն այս շարքը կարող է շարունակվել այնքան, քանի դեռ աղետի գոտում կա թեկուզ 1 անոթևան ընտանիք։ Գործնականում այս շարքը կարող է շարունակվել այնքան, քանի դեռ կգտնվի 1 մարդ կամ 1 կազմակերպություն, ով կարձագանքի մեր կոչին։ Հաղորդաշարի սկսվելուց հետո մինչ այս պահը առաջին և միակ արձագանքը Վիվասել MTS ընկերությունից էր։ Եվ հիմա հենց այս պահին ես ուրախությամբ և հպարտությամբ ուզում եմ հայտարարել երկրորդ արձագանքի մասին։ Եվ պատկերացրեք, այդ արձագանքը Գյումրիից է, Գյումրի գարեջուր ընկերությունը։ Գյումրի գարեջուրը անակնկալ է պատրաստել նաև այս տնակում ապրողների համար։ Այս տնակում ապրում են Կարապետյանցների ընտանիքը, ամուսինը, կինը, որ երկրորդ կարգի հաշմանդամ է, և նրանց դուստրը։ Այ էս ծաղիկս սա, հենց որ ծմերը եկավ, թե կապրիս ծաղիկն է, տերևը մեջը չի երևում, ամբողջ տունը ծաղիկներով լցվում է, ամբողջ տունը։ Տիկին Ռիմայի դեկաբրիստը շուտով կծաղկի։ Գյումրիում արդեն զգացվում է ձմռան շունչը։ Այս տնակի բակում ամեն ինչ գորշ է ու մռայլ։ Երբեմնի վարվռուն ծաղկանոցից 1-2 չորացած թուփ է մնացել ու մի քանի ուշացած ծաղկաթերթ։ Սրանց մեջը, սրանց մեջը սերմերն է, սերմերը թափվում է հողի մեջը, ինքը ծույնը կծածկի, ծույնի վրա ինքը հին շորեր կկծի, այդ տեսակ կմնա։ Հենց որ եղանակը տակածավ կարնանքը լուխ, ամեջապես կսկսի աճել։
Հիմա Քուշկյանը հաշմանդամ թոշակառու է։ Նա ապրում է ամուսնու եւ դստեր հետ։ Մյուս աղջիկն ու թոռները հեռու են իրենից հազարավոր կիլոմետրերով։ Տիկին Ռիման շատ է կարոտում հարազատներին։ Որ երեխաներս այստեղ չէ, սրանք ինձ համար եւ երեխա են, եւ հանգստություն են, եւ զբաղվում են, ճիշտ ասած։ Այսպես ես իրանց հետ զբաղվում եմ օրը մեջ ջրելով, էլի։ Լուսահոգի հայրս մի լավ խոսք ուներ, ասում էր, որ ծաղիկների ջրում եք, հետը անուշիթյունով խոսացեք։ Ծաղիկը ասում է, բարիկ է բերում, տան համար բարիկներ է բերում։ Հետո ասում է առավոտ որդուս ես գալիս, ասում բարելուս տվեք, որ մարդկանց և բարիկ լինի, և հանգստություն, և խաղաղություն աշխարհին։ Տարեց այս կինը հավատում է վաղուց ասված խոսքին, հավատում է ծաղիկներին, հավատում է, որ աղետն այլևս երբեք չի կրկնվի։ Երեխես քնած էր, առավոտ որ իրան արթնացրեցի, ասա մամա, խնդրում եմ, թող գոնե մի ժամ ավել քնեմ։ Ուրեմն ես գնացել եմ աշխատանքի, փոքր աղջիկս եկել ներս է մտել, այդ երկաշարժի ժամանակ պանելը վերևից փոխվել, իմ երեխես դեմքը դեպի պադին է արել, պանել ընկել է իր դեմքի ու պադի արանքը։ Իսկ փոքր աղջիկս չգիտի, որ ես քույրը տունն է, այդ պանելի դպոցից անկախ իրանից իներտիայով ընկնում է ներս, իրանց ննջասենյակը, տեսնում է, որ անկողնի մեջը քուրը քնած է, այսպես քրոջը վերցնում ու դուրս է գալիս։ Միշտ էսպես կանգնած էր, թեքվեց դեպի ձախ, ինքս ինքան ուղղվեց, նորից թեքվեց աջ, երկրորդ ցնցումին շենքը լարը վիճավ։ Հետագա կյանքը հար և նման է տասնյակ հազարավոր ուրիշների ճակատագրին, անտուն դեգերումներ, հետո ժամանակավոր կացարան, աղետյալի կարգավիճակ ու օրերից մի օր սեփական բնակարան ունենալու հույս ու սպասումներ։ Այս խրոխտ շնիկը թույլ չէր տալիս, որ իրենց բակը մտնենք, հիմա թույլ չի տալիս հեռանալ, հաչում է սրտի ուզածի չափ, ինչ իմանա այս կողմերում մեկ էլ երբ է անծանոթ մարդ հայտնվելու։ Ոչինչ, ոչինչ, ամեն ինչ լավ է։ Ամեն ինչ։ Ես էլ երեկ ենք ստիպած սարքել վատեր ընկել էի մեջը։ Իսկ կախարդական փայտիկա, գիտեք, ես եկել եմ ձեր նոր տարին շնորհավոր եմ։ Իմանալով, որ դուք տնակում եք ապրում, նոր տարի պիտի շնորհավորենք։ Արդեն շատ-շատերի բնակարաններում եմ եղել և շնորհավորել եմ նոր տարին։ Հիմա եկեք միասին շնորհավորենք նոր տարին։ Համաձայն եք։ Բայց ուրախ զվարթ, ուր են ձեր թորնիկները։ Տանը չէ, դուք եք երկուսով, դե մոտեցեք խնդրում եմ, մոտեցեք, սա ձեզ ձմեր պապիկի կողմից։ Միծա պատիվ կողս կացված է։ Դեսեք, ինչ տոնական տեսք է տալիս ձեր տնակի, լավա չէ։ Շատ ուրախ եմ։ Հիմա մենք նոր տարի ենք նշելու միասին։ Սեղան պատրաստ էի։ Ես ամեն ինչ պատրաստ եմ, որոշել ենք, որ նոր տարվա փոքրիկ նվեր անենք, նշեն իրենց նոր տարին մրգով, ձմեր պապիկով։ Նվերները անկանեական չեն, ինչքան ձմեր պապի արքայությունը։ Դե օգտվեք անիկում, օգտվեք, օգտվեք։ Ռիմեն շոկոլադը կտաս ձմեր պապիկին գոնե։ Խնդրեմ։ Էդ չեմ ուզում, մյուսը։ Ուրս, դու կսես։ Էդ չեմ ուզում, մյուսը։ Սա։ Չէ, դրա կողքինը։ Ուր այդքան տես։ Դրա կողքը բան չեք տեսնում։ Ինչ եք տեսնում դրա կողքը։ Դրա կողքը ես ժավավել եմ տեսնում։ Բանականի բալանի ես։ Ոյ ասում։ Ասում եք ձմեր պապիկը, ձմեր պապիկը։ Ոյ ես չեն պապի ապրեցնում դրա հետին։ Շնորհավոր։ Հարգանքներ ես։ Շնորհավոր, լավ լի, գոյ եմ։ Հարև ձեզ։ Հարգանքներ ես։ Դուք կնդունեք Շանթի նախաձեռնությանը արձագանքել է Գյումրի Գարեջուր ընկերությունը, Գյումրի Գարեջուր ընկերության տնօրենն է։ Ամիրոպե, դուք Սամվել Բալասանյանի։ Ոստեղ։ Ինչ, տղեն։ Այո։ Բայց հավը տարեմ, ես ինձ ինձ կար եմ տեսել։ Ազիզ ջան, ծրես, ծաղկես, զորանաս։ Այսօր իմ փոքր աղջիկը ծննդյան օրն է։ Օ՜, շնորհակալություն։ Հրիմսիկ ջան, մեծ ուրախություն, նախ տայադարձը շնորհավոր Բալի ջան,
Ցելես ցաղկե ժանաս, տղանը աշտեր են նկարահանում են։ Մամայի տել բնակարանի բալանի են տվել։ Սա անսպասելի էր ինձ համար։ Եվ երկու ուրախություն, եւ աղջիկաս ծնունդը, եւ բնակարան ստանալը։ Այս տնակում ապրում է Ռոզա Աթոյանը դստեր հետ։ Աղջիկը խնամում է հիվանդ մորը։ Ռոզա Աթոյանը որդի էլ ունի, որդին ժամանակին մասնակցել է Արցախյան ազատամարտին, բայց հիմա արդեն 5 տարի անհետ կորած է։ Ես չգիտեմ, որն է սրա ճշգրիտ իրավական ձևակերպումը, բայց փաստն այն է, որ որդին մեկնել է արտագնա աշխատանքի եւ արդեն 5 տարի նրանից որևէ տեղեկություն չկա։ Ու հիմա Ռոզա Աթոյանը երազանքներ ունի։ Նախ որ որևէ տեղեկություն ստանա որդուց եւ որ նոր բնակարան ունենա ու նոր բնակարանի մեջ մատաղանի։ Կատաբես փանենք թերը։ Տաշտ փան։ Անետա ջուրը կթափենք։ Իսկունները չեն քնի ջուրը կթափենք։ Նույնիսկ ավելորդ է նշել, որ այս տնակում պայմանները վատ են։ Մեկ անգամ հրդեվելու ցրաշկով փրկված փոքրիկ տնակը զուրկ է կոմունալ ամենատարական հարմարություններից։ Նման պայմաններում են ապրում մայր ու դուստր Աթոյանները։ Տիկին Ռոզայի ամուսինը շուտ է մահացել, իսկ որդին, որ Արցախյան պատերազմի մասնակից է, 2000 թվականից անհայտ կորած է համարվում։ Շատերի նման մեկնել է արտագնա աշխատանքի, որ գա ու ամուսնանա։ 2000 մեկ տվիներ չէ, թե 2000 տվին, չգիտեմ։ Այդ ածտածա ու ինկա Ռուսաստանի եմ, չէ դեղ խավար չկա։ Լրիվ 5 տարի ստեղություն չունիմ։ Որդուն գտնելու հույսով նամակ է ուղարկել Ռդի Մինյա հաղորդաշարին, բայց առայժմ պատասխան չի ստացել։ Կարոտից ու տնակային պայմաններից Տիկին Ռոզայի առողջական վիճակն է վատացել։ 3 տարի առաջ սրտի ինֆարկտ է ստացել ու զրկվել ինքնուրույն տեղաշարժվելու կարողությունից։ Ու հիմա առավելագույնը, ինչով կարողանում է օգնել իրեն խնամող դստերը, կերակուր պատրաստելն է։ Տարօրինակը այն է, որ փաստացի հաշմանդամ կինը համապատասխան կարգավիճակ չունի։ Ընտանիքը ապրում է կենսաթոշակով, բայց ինչքան էլ տարօրինակ է, 70-ամյակինը չի սրտնեղում։ Յորակեշտ անգամ անցին։ Ինքան ուրիշի դուրը չէ մեր աղջիկ ջան, աղջիկը չեմ ու գիտե կնաման է տմփողպես։ Ես իմ թոշ, ինձ պաս, թոշակովս կապրեմ, կամ անցին։ Ձեր կինը հիմա մի երազանք ունի, երբ ստանա որդու գտնվելու լուրը, մատաղ է անելու իր նոր բնակարանում։ Ռոզա Աթոյանը անկեղծորեն հավատում ու սպասում է այդ օրվան։ Բարե ձեզ։ Բարե ինձ հետ արի։ Ճանաչում եք ինձ։ Բարե ձեզ։ Ձմեր պապի։ Իմ անունն ի՞նչ է։ Ձմեր պապի, ճիշտ ասեցիք, իսկ ձեր անունն ի՞նչ է։ Ռոզա։ Ռոզա։ Ո՞նց եք տիկին Ռոզա։ Շատ։ Ինչի, ի՞նչ է պատահել ձեզ։ Ոչինչ։ Հիմա մենք նոր տարի ենք պատրաստում նշել եւ բոլոր տնակում բնակվող բնակիչների նոր տարի շնորհավորում ենք։ Եկեք միասին նոր տարի շնորհավորենք, համաձայն եք։ Տիկին Ռոզա, երբ եք վերջին անգամ Ձմեր պապիկին տեսել։ Չեք հիշում։ Ձմեր պապի իր հետ ամեն ինչ բերել է, որ նոր տարին նշենք։ Տրեք ջան, արեք վերցրեք։ Օգտվեք։ Այեք սաղաքիրեք, ուրախությունով տարի ենի բոլորի։ Առողջության տարի լինի։ Առողջության երկար կյանքի տարի ենի։ Ինչի՞ չեք օգտվում։ Տիկին Ռոզա։ Չեմ, չեմ։ Ես ի՞նչ ա Տիկին Ռոզա։ Վայ։ Բալին գսի։ Շնորհավոր ձեր նոր տարին, նոր բնակարան։ Շնորհավոր, Վայրի ջան։ Բարձ ձեզ։ Բարձ ձեզ։ Բարձ։ Որեն ջասավ։ Աստված ազի ծերիքին եղակյան տա։ Առողջություն, ի՞նչ տվազագունի տոկադարվի։ Ինչ որեն ջասավ Քրիստոս ծոցեդի արդյունք։ Աբրիս, աբրիս։
5 տարեկան ժամանակ։ Ձմեր պապիկը ինձ տիկնիկ էր նվիրել։ Ես անգամ բանալին էր։ Այն ժողովուրդը, որոնք այսօր բնակարան չստացան եւ իրենք փորձում էին մի քիչ արդահայտվեին կամ հասնել իրենց ցավը, իրենց հոգսերը փորձում էին գիսեին մեր հետ, բայց իհարկե մենք մեր ուժը չի պատի ամենը ընդգրկելու եւ ամենուն հասնենք եւ ամենուն ինչ որ ցերկեր կարենք ու օգնենք եւ փորձում էինք իրենց բացատրելու հասկացնել, որ մենք անում ենք ինչ որ մենք կարողանում ենք անել, միևնույն ադեն հույսով ենք և ակնկալում ենք ուրիշները միանան մեզ այս ճանապարհի վրա, ինչպես որ արդեն մի հատ հիմնարկ Գյումրիից միացավ։ Շատ ողջունելի նախաձեռնություն է, շնորհակալություն Շանտին առաջի հերթին, որ այս ամենը կազմակերպել է, Վիվասելին, որ բոլորիս հասիվ եք ցե։ Եվ կոչ եմ անում բոլորին։ Անպայման չի, որ մեր ավելը տանք, մենք մեզանից պետք է ինչ որ մաս տանք, որպեսզի այդ վիճակում ինչ որ մենք տեսանք, հա, ինչ որ տեսանք, որ կա այսօր Գյումրին ինչ վիճակում է գտնվում, դա որպես հայ ես ինձ ամոթ եմ ուզում։ Եվ մենք ամենքս մեր չափով պետք է օգնենք, մեր չափով պետք է ներդրում ունենանք այս քաղաքի մեջ։ Ինչքան ավել մանրամասներին ես ցանոթանում, ինչքան ավելի շատ ես այդ տնակային ավանները մտնում, պատկերը ավելի տխուր պատկեր ես տեսնում։ Աստեղության կարծես թե մի դոմիկը մյուսից շատ քիչ բանով է տարբերվում ու այդպեսի զգացում ես ունենում, որ մի դոմիկում ապրողին բնակարան նվիրելով առանձնապես քիչ բան է փոխվելու, որովհետև շրջապատում տասնյակ նմանատիպ դոմիկներ կան, բայց եթե ընդհանուր հաշվով նայեմ, ես շուտ 20,000 կարիքավորներից արդեն 15-16,000-ը ստացել եմ, մնացել է 4,000-ը, ամենայն իրատեսականությամբ կարելի է սպասել, որ եթե յուրաքանչյուր հնարավորություն ունեցող ձեռք մեկնի, թեկուս մեկ բնակարանով, թեկուս մի քանի բնակարանով, նրանք, ովքեր ունեն դրա հնարավորությունը, և հազիվ թե մեզանից որևէ մեկը կասկածում է, որ աշխարհում կգտնվի այնքան հայ գործարար կամ հայ մեծ արուստ, ով կարողանա թեկուս մեկ կամ մի քանի բնակարաններ վերցնել։ Շատ ոգևորված են մարդիկ, շատ ոգևորված են գործընկերները, շատ ոգևորված են ընկերները, բարեկամները, ծանոթները, միջավայրը, ու կաչալերում են ու շատ ուրախ են, բայց դա ես չեմ ուզում ընդունեմ միայն մեզ համար, մեզ հանդեպ, դա պետք է ոգևորի այլ ուրիշ գործարար աշխարհի հիմնարկներին, այլ ուրիշ գործունեությունների, որ նայեցեք ինչ ուրախա լինում հասարակությունը և որ այսպիսի մի օգնություն է ստանում, ուրեմն հրավիրում եմ ու ասում եմ հրամեցեք, միացեք մեզ, այս ճանապարհը երկար է, բայց այս ճանապարհը ամենաճիշտ ու լավ մոտեցումն է հասարակության հանդեպ։ Անօթևաներին սովորաբար հիշում ենք ամեն տարի դեկտեմբերի առաջին օրերին մինչև դեկտեմբերի 7, մինչև երկրաշարժի հերթական տարելիցի օրը։ Հետո դեկտեմբերի կեսից նախատոնական վազվզոց, նախատոնական առևտուր, նախատոնական տրամադրություններ, հետո արդեն ամանոր ու սուրբ ծնունդ։ Ու կարծես մոռանում ենք անօթևաններին էլ, նրանց խնդիրներն էլ։ Այս տարի փառք Աստծո այդպես չեղավ։ Այս տարի տարեմուտին ընդհանուր հաշվով ավելի քան 2 տասնյակ անօթևան ապահովեցին բնակարանով։ Կառավարությունը նախատեսել է, որ մինչև 2013 թվականը աղետի գոտում անօթևան մարդ չպետք է լինի։ Բայց սա միայն կառավարության խնդիրը չէ, սա բոլորիս խնդիրն է, բոլոր նրանց, ովքեր ունեն այդ հնարավորությունը, լինի դա Հայաստանում, թե արտերկրում, այնպես որ արձագանքեք, մենք սպասում ենք։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։